Այսօր առավոտ են Գյումրիում սպանվել են մեկ ընտանիքի 6 անդամներ, այդ թվում մանկահասակ մի երեխա։ Ավետիսյանների ընտանիքից կենդանի է մնացել միայն մի քանի ամսական որդին՝ Սերյոժա Ավետիսյանը, ում իրավապահները հայտնաբերել են վիրավոր, կրծքի շրջանում կտրող ծակող գործիքով ծանր վնասվածք։ Փոքրիկին վիրահատել են, երեխան գտնվում է ծանր վիճակում։ Ասարսուր այս ողբերգության մեջ կասկածվում է ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմյակովը, ով գիշերը ժամը 4-ի սահմաններում իրեն ամրացված ակատեսակի ավտոմատով լքել է զորամասը, ըստ նախնական վարկածի մուտք գործել Ավետիսյանների տուն։ Դեպքի վայրում ըստ իրավապահների հայտնաբերվել են զինվորականի կոշիկները, որոնց վրա գրված է եղել Պերմյակով ազգանունը, ինչպես նաև AK-74 ինքնա ձիկը, 5.45 հարյուրտական մմ տրամաչափի պարկուչներ և մեկ պահունակ փամփուշներով։ Սպանության մեջ կասկածվող ռուս զինծառայողը Գյումրի էր տեղափոխվել մեկ ամիս առաջ, այժմ Գյումրիում և Երևանում հատուկ գործողություններ են իրականացվում նրան հայտնաբերելու ուղղությամբ։ Գյումրի են ժամանել ոստիկանական հատուկ ջոկատայիններ, ստեղծվել է օպերատիվ խումբ, որը ղեկավարում է փոխոստիկանապետ Հունան Պողոսյանը։ Օպերատիվ քննչական խումբը հայտնաբերել է տան տիրոջ Սերյոժա Կարապետի Ավետիսյանի, նրա տիկնոջ Հասմիկ Ռաֆիկի Ավետիսյանի, որդու Արմեն Սերյոժայի Ավետիսյանի, հարսի Այդա Սերյոժայի Ավետիսյանի, աղջկա դստեր Արաքսիա Անրանիկի Պողոսյանի և թոռան Հասմիկ Արմենի Ավետիսյանի դիակները հրազենային վնասվածքի հետքերով ակտիվ օպերատիվ հետախուզական և որոնողական աշխատանքներ ենք կատարում հանցագործության մեջ կասկածվող քաղաքացուն հայտնաբերելու ուղղությամբ։ Կոչեմ անում խուճապի չմատնվել, որովհետև ենթադրյալ հանցագործը դեպքի վայրում թողել է հանցագործության գործիք հանդիսացող հրազենը, իր զինվորական համազգեստը, կարծում եմ, որ զգեստափոխվել է և դիմել փախուստի արդեն զգեստափոխված վիճակում։ Դեպքի վայրից ուրեմն այս պահի դրությամբ ինձ զեկուցեցին, որ հայտնաբերվել է 21 կրակված պարկուչ, 1 ինքնաձիգ, ինքնաձիգի վրա սվինդանակ և փամփշտակալ 1 ամբողջությամբ լիցքավորված շուրջ 30 փամփուշներով և 1 էլ 1 փամփշտակալ, որի մեջ մնացել էր ընդամենը 1 փամփուշտ։ Նշեմ, որ Ավետիսյանների հարևանները կրակոցներ չեն լսել, սպանվածներին հայտնաբերել է տան տիկնոջ Հասմիկի քույրը։ Ողբերգության դրտապատճառների մասին առայժմ որևէ բան չի հաղորդվում, հարևանները նշում են, որ Ավետիսյանները խաղաղ ընտանիք էին և երբևէ որևէ միջադեպով աչքի չեն ընկել։ Իրանք շատ խելոք մարդիկ են եղել, շատ խելոք, շատ խաղաղ, նորմալ ապրող մարդիկ են եղել, ձենցուկ չի լսվի, չիտեմ, ուղղակի շոկի մեջ եմ, չիտեմ։ Գյումրիում պարբերաբար տեղեկություններ է ստացվում, որ փախուստի մեջ գտնվող Վալերի Պերմյակովին տեսել են քաղաքի տարբեր թաղամասերում։ Բացի Հայաստանի իրավապահներից Գյումրիում շրջում են նաև ռուս զինծառայողներ, ովքեր փնտրում են փախուստի դիմաց Պերմյակովին։ Ավելի վաղ այս ողբերգական միջադեպի շուրջ նախագահ Սերժ Սարգսյանը հրատապ խորհրդակցություն է անցկացրել, ընդգծելով ամենակարճ ժամկետում հանցագործության մանրամասները պարզելու, մեղավորներին հայտնաբերելու և օրենքի ոչ խստությամբ պատասխանատվության ենթարկելու կարևոր։ Նախագահական նստավայրը հատուկ ընդգծում է, որ Հայաստանում տեղակայված ռուսական զինվորական բազայի հրամանատարությունը լիարժեք համագործակցում է Հայաստանի իրավապահ մարմինների հետ և գործուն օժանդակություն ցուցաբերում գործիքննությանը։